Բարև բարեկամներ, երկիր մեդիա եթերում ազգային օրա կարգն է։ Այս օրերին շատ դժվար է ողջայության վիճակը։ Առհասարակ գալիս է ոը, երբ չես ուզում որևէ բանի մասին խոսել, քննարկել, բայց հանկը պիտի շարունակվի եւ այս օրերին, երբ որ դեռ ամեն ինչ կորած չէ, պետք է քննենք փրկության ելքեր գտնելու մասին, հնարավոր քիչ կորուսներով ստեղծված իրավիճակից դուրս գալու մասին մի կողմից մեղավորների փնտրտուք է մյուս կողմից այո փրկության ելքի որոնում այս եւ այլ հարցերի շուրջ այսօր կխոսենք դրոշակ պաշտնաթերթի խմբագիր արտաշես շահբազյանի հետ ողջույն պարոն շահբազյան շնորհակալ եմ Ձեր հրավերն ընդունելու համար շնորհակալ եմ հրավերքի համար իշխանությունները նիկոլ փաշինյանը, արայիկ հարությունյանը արցախից կարծես թե այս օրերին իրենց ուղերձներով ասում են մի բան մեղավոր են բոլորը, բացի իրենցից, բացի իշխանություններից, առհասարակ լինում է այդպես։ Գիտեք ինչ, ես արդեն չեմ զարմանում, երբ որ գործում է Նիկոլ Փաշինյանի երևակայությունը, որովհետև 44 օր ամեն ինչ փայլուն էր, զորքը կկրվում էր, կամավորները կկրվում էին, մենք խնդիր չչունեինք։ Եվ հանկարծ 44 օր հետո երբ դավադրաբար գիշերով ստորագրում է պայմանագիր անակնկալի արչև ողբերգական անակնկալի արչև կողնեցնելով ողջ հայ ժողովրդին հանկարծ պահվում է ամեն ինչ վատեր։ Եվ բոլորը մեղավոր են բացի իրենցից։ Իրմոց լինում է, իրմոց ստացվում է։ Այդպես։ Ասելիկներից մեկն էլ այններ, որ կամավորականներ չեն գնում, քիչ են գնում, փախչում էին արդյոք ժամանակին եթե կային այդպիսի խնդիրներ ահազանգելու դեպքում կամ տարածքային կորուստների մասին խոսելու դեպքում դա համընդհանուր զգաստության մեջ չէր բերի ես ինֆորմացիոն դաշտում աշխատող մարտեկ եւ գիտեք ինչ այս օրերին էլ մենք շատ բաներ իմացել ենք չենք ուզեցել խոսել չենք ուզեցել նաեւ միտեղ էլ մտածել ենք խանգարենք մեծ անկազմակերպվածություն է եղել իշխանությունների կողմից այսօր բացահայտվում է նաեւ ը իր այդ անհետ հրամանները ձորքին եւ այլ եւ այլ ես այսօր լսում եմ հերթական արթարանալու ելույթներ մանավանդ որ այսօր մի քիչ ղորթի վրա էսպես ասած աշխատելու բանկ կա ներողություն այդպես է ասում որտեւ հանրահավաք է սպասվում եւ այլն ասում ա եթե ես չստորագրեի թիկունքում 20 25000 ձոր կար որը կարող է ընկնել ծուղակը ներողություն 20-25000 եթե դու պահեստային զորք ունեիր շուշիում քանի հոգի էր կրվում այդ 20-25000-ը հազարը կարող էր շուշիում վիճակ փոխել ուր էր ու քո այդ զորքը այդ դեպքում ամբողջ հայաստանում գախնիկ չի եղել մի քիչ քիչ են արել Երևանում մարզերում ավելի շատ մարդկանց կանչել են այդ հավաքակայաններ եւ ասել են որ զգուշացրել են որ կանչելու են Հետո չեն կանչել մարդկանց։ Իսկ ինքը եթե դու ունեիր այդ խնդիրը, ինչու՞ չես կազմակերպել այդ գործը։ Զինվորականների իք նշանակում փոխմարսպետեր եւ այլը, ասինքն ուն եղել է այդ տեսակը խնդիր, իսկ զինվորականներն ասում են, որ չի եղել այդ տեսակը խնդիր։ Ամբողջ խնդիրը եղել է ներողություն ռուսերեն ասեմ, բեսդառնի քաղաքական ղեկավարությունը անկարող, անընտունակ, բայց մեծամիտ։ Բայց մեծամիտ։ Իրեն կանչեցին քաղաքական ուժերը առաջարկեցին ասեցին եկեք մի ռազմակաղաքական խորհուրդ ստեղծենք եղբայր իշխանությունը չենք խլում մի այդքով ֆեյքերով բաներով վրա դուր հարցակվի իշխանություն չենք ուզում քեզանից դավ չկա սրա մեջ բացահայտ հ հրաապարական ասում ենք արի ստեղծի այսպիսի մարմին օկտագորտի բոլոր կարող ուժերը Եթե ալևս դու չես կարող Մոսկվան կո Զանգերին չի պատասխանում եւ արհամարում է եւ առհասարակ աշխարում չկա մի տեղ որտեղ դու հեղինակություն ունես գուցե մարդիկ կան որոնք կարող են խոսել գուցե մարդիկ կան որ զինվորականությունից ավելին են հասկանում քան դու որ ընդհանրապես եղելես դասալիկ բայց հանկարծ դառնում ես թութակիպես էլ անդադ կրկնում ես Ա, ես որպես գերագույն գլխավոր հրաամանատար, դու ի՞նչ գերագույն գլխավոր հրաամանատար, դու մի օրվա զինվորական և, պատրաստություն չես անցել։ Հիմա եթե մարտիկ առաջարկում են, չէ՞ն խլում իշխանություն ուտի։ Ինչ եղա որ չնշանակեցի։ Ոչինչ չարեցին, չէ՞։ Մարտիկ առաջարկեցին իրենց ծառայությունը, ինչու՞ բոլորին մերժեցիր, ան արհամարեցիր։ Մարտը տարապում է մեծամտության մանյայով, ի՞նչ ասես են ասա իճան որ գուցե իսկ իսկապես եմ ասում մի հատ կհրաժարվի ժամանակ կունենա թող գնա մի հատ հոկեական ստուգում անցնի որովհետև իսկապես հոկեականի է հավանաբար խնդիրներ կա այլապես մարդը որը ճունի ոչ վարչական փորձառություն ոչ ռազմական գործի փորձառություն չգիտեմ եւ այլ եւ այլ ինչպես ամեն ինչ վերցնում իր վրա մեր գլխին դարձավ Լյուդովիկոս 14-րդը պետությունը ես եմ Պետությունն ինքն է, կամի մարդ, որը պետությունն է։ Եվ որպես պետություն գնում ու կնքում է ամբողջ հայ ժողրդի անունից պայմանագիր, հայտարարություն, ասենք։ Եվ կարողանում է մոլորեցնել ժողովրդի մի զանգվացի, մի խմբի, որովհետև այդ ժողովուրդ, ասում են, ժողովուրդը կողմ է ժողրդի ներտաս կառավարություն, ահա բոլորը չեն ընտրել ժամանակին այդ կառավարությունը, եւ վերջին հաշվում այսօր ժողովրդի մի շատ մեծ մասը դեմ է ստորագրածին։ Բայց կրկին ուղերձերում ասումի Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիները ի՞նչն է հպարտ, իդեպ։ Մենք հպարտ ենք հիմա։ եմ, Արցախի քաղաքացին ես... հիմա հպարտ է, պարոն Շաբազյան։ Հայ մարտը այսօր ամբողջ աշխարհում ստորացված է, նսեմացված է, ամբողջովին ողբերգության մեջ է, եւ մեր զոհերի համար, եւ մեր կորստի համար, եւ մեր ապագայի համար։ Այդպես է, չէ՞։ Մենք մեր տեղը չենք գտնում։ Ոչ գիշեր ոչ ցերեկ։ Եվ ես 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 հայցանն ասում հպարտ քաղաքացի, <դդ> որին ինքը ստորացրել է։ Այդ քաղաքացին պիտի իրան հարց տա։ Իրոպե ես հպարտ եմ, որ հիմա ինձ ասում են հպարտ։ Դեմ մարդը էլ։ Գիշերը որ քնում ես հպարտ, ես քնում, եթե կարողանում ես քնել։ Մարդը կարողանում է խափել եւ խափվողն էլ գտնվում է։ Ամբողջը մնում է ամբողջը։ Ես դա մեծ քանակ չի եւ ինքը ողում է, գիտեք, որ այդ աշխատավարձով պահում է այդպես իրեն ծապտվող խեղկատակների եւ ստեղծում է այդ մթնոլորտը, որ իբրև թե հետեւորդներ ունի հայ ժողովրդի խելքն էլ գնում է իր համար։ Այդ ծապտվողների մի մասը վստահ են, որ նրանք են ովքեր չեն ուզում որ կრივი շառանակվեր, որովհետեւ իրենք պատրաստ չեն գնալու։ Այս այդպիսի տեսակը շատ հեշտությամբ ընդունում է, հա, որ գնացող չկար, դու ինքդ չի գնացել։ Բայց Մենք տեսանք, թե թիկունքային ինչպիսի հսկայական աշխատանք էր կատարվում։ Ինչքան կամավորականներ այ այն զինվորներ էին փնթում էին իրենց ստանել, նույնիսկ հավակականներում սпасել են, սпасել են որեր շարունակ, բայց չեն գնացել։ Բայց այսօր megadrvume այն տեսակը, որը պատրաստ էր ամեն ինչ տալ, եւ այն զինվորականը, որ ամեն ինչ տվեց ու կրվում էր ոչ էլ վերջ։ Նրանք են դարձել megavor։ Գիտեք ինչ Հիմա որովհետև ինքը մեծ երեսպաշտ է Ստրախոս, խափեբա, դեմագոգ կամ երեսպաշտ ը ամեն ինչ փորձում է շուրտալ իր ուզածով այսինքն տեսեք հիմա այլ ինչ հակադրություն է սարքելու ես որբիսի արյունահեղությունը կանխեմ արեցի սա բամեր երիտասարդները բամեր եղբայրները էլի զոհվեին Ուրեմն կստացվելու է, մենք որ դեմ ենք, մենք ցանկանում ենք, որ զոհվեն։ Այսինքն, այս դեմագոգիայի մասնագետն է։ Մեծ մեծ մասնագետն է այս հոգաբանությամբ, հենց առաջին օրը կարող էի պատերազմը դադարեցնել, մտածելով, որ կզոհեն բոլորը, որտեղ մինչև հիմա էլ մենք բազմաթիվ զոհեր ունենք, նրանք զոհեր չեն, նրանց ցավը ցավ չէ։ Ես ես ուրիշ, ես ձեզ ուրիշ մի բան ասեմ։ Պայմանագրերը ամեն པարզ մարտել գիտի, պարտադիր չի դրա համար դիվանագետ լինել։ Պայմանագրերը ընդհանրապես, իսկես է պայմանագիր եմ համարում։ Պարզապես առուն դրել են հայտարություն, որ բլեֆ է սա մեծ խաբելու համար, որովհետև հայտարությունը բոլոր կետերով այսինքն եւ ինչպես է համանա բաժանում լինում, կարքավիճակը, որը գոյություն ունի, անկամ ժամանակացույցը կա սրա մեջ, սա ի՞նչ հայտարարություն է, սա պայմանագիր է։ Պարզապես դրել են այդպես, որ եթե այս դեպքում այն այն պրոցեդուրային ընդհացակարքային բաները, որ պիտի անցներ, կարողանա շրջանցեն, այլապես մեկ մարդը գնա ստորագրի եւ հայրենի քանձնի այդպես չի լինում։ Հիմա բնականաբար անկամ այս տեսակ անուններ դնենք մի կողմ, եթե փաստաթուղթը կազմել, սա մեծ շրջանառություն է արել անպայման։ Գնացել է Հայաստանից Ադրբեջան, Ադրբեջանից Ռուսաստան, Թուրքիա, չէ՞, Իրանից։ Մինչև այո, ինչու՞ չէ Իրան, մինչև վերջին ստորակետը ճշտվում է։ Սա օրեր ու շաբաթներ է ուզում։ Շաբաթներ է ուզում այս աշխատանքը։ Եվ Հայաստանում զրո քննարկում, նախագահ տերակ չի, падգամավորները տերակ չէ, այո։ Եվ բանը, խաղաղարների հարցը, խաղաղար զորամիավորում, ձևավորելը 1-2 օրվա բան չի։ Իրենց ամբողջ այն զենքի, չգիտեմ, պատրաստության, հավաքագրման, զինատեսակի եւ այլ եւ այլ, ամեն ինչով ինքը պատրաստ, որ գալիս է սա շապատների աշխատանքը։ Եթե մտածում էիր, եթե հայ մարդ ու արյունը քեզ համար թանկ էր, շուտ հանձնեիր, շուտ գնա իր դրան, բայց ինչու չգնաց, գիտե՞ք, որովհետեւ այն պայմանագիրը, որ նա էր կնքում, ուներ մի հիմնական կետ՝ հանձնել շուշին։ Որովհետև Ղարաբաղում հախտում են նա ու ձերքին է շուշին, սիրտը Ղարաբաղի։ Ուրեմն ինքը դրա համար սս կվել էր, լալ կվել էր, քանի որ տանը սпасում էր մոր, ոչ մորդ, թե մορթվելու գնով, այլ երիտասարդների մορթվելու գնով շուշին հանձնուվի։ Ան միջապես որ շուշին հանձնուվեց, բարձված խաղապանեն արդեն եստևեն։ Պայմանագիրը արդեն ստորագրվել է։ Եվ երկոր գնում էր նաև տեղեկատվական այդ բանը Շուշիun վիճակը վատ է, մեր ձերքին է, չէ, իրենց ձերքին է եւ այսպես, բայց բարձր այդ ժամերի հաշվում։ Մինչև մենք կքանվենք։ Մինչև իրենք կկարողանային ասել, որ Շուշին այլևս մերը չէ։ Շուշին հանձնված էր ի սկզբանե։ Սա <im> իա ցույց տալիս, այս հետեվանքը այս ամեն ինչի։ Բայց քան եթե մտածում ե իր հայ մարդու մասին, ի սկզբանե անեի։ Ինչ է նշանակում մարդ կանց տանել ս, ս, սպանդի ենթարկել որբիսի 10-16 թվականին երբ որ եղավ մենք հասկացանք ինչ կա խորքում այսինքն որ եթե ադրբեջանցինք հասցնային որքան գային առաջ գрав էին սահմաններ էր դրվելու եւ բաներ լինելու եւ ամրագրվելու էր այդ սահմանները այսինքն խնդիրը միշտ է սա եղել մենք չենք իմացել 44 օրում որ այս պատերազմի մեջ գծվում են նոր սահմանները Որո՞նք է համաների հարցներ։ Ո՞րը պիտի ադրբեջանի համար լիներ Շուշիով եւ դեռ մի բան էլ ավելին Հայաստանի հաշվին։ Որի որը առ հասարակ կապչուներ Ղարաբաղի հետ։ Այո, այսօր Գեղարքունիքի, Տավուշի Սյունիքի մարզերը, ինչու վայոցձորը, ջերմուկի թիկունքն եկել բաջարը, քարվաճարը։ Մենք այսօր շատ ցաներ, իսկապես Հայաստանի Հանրապետության ապագայի տեսականով շատ ցաներ վիճակի մեջ է հայտում եւ արդյոք հնարավոր չէ գոնե սրանից խուսափել։ Лаվ։ Գիտեքինչ, ես ես համոզված եմ, որ այսինքն եթե մարդ ու պարս ցանկությունը լիներ, որ հոսարակ պիտի նման հարցեր չքննարկվեր իհբայր եթե Ղարաբաղի հարցն ես քննում բանը مەգրիով ճանապարի հարցի ի՞նչ է նշանակում ի՞նչ է նշանակում այդ հարցը ասի երբ որ առաջ են կարողացել գալ ինչու են men քանզնում կարողա չոր այդ էլին հերթին Հայաստանից տարածքը, գյուղերը, որ սկզբից հրապարակեցին, հետո հանեցին փաստաթղթերից, հետագա բաներում հրապարակումներում բան, այսինքն սրատակ դերն ու մտ բաներն էլ կան։ Իսկ կապուներ Նախիջևանի ճանապարհը 18 թվականին, երբ որ Խալիլ փաշին փաշան գալիս է Երևան, Արամ Մանուկյանի հետ բանակցում է։ Ասում է՝ շատ բան կանենք, շատ բան կտանք, չգիտեմ եւ այլը, այդ ճանապարհը տվեք մեզ առանց նاصումա վերջ բանակցություններ չի կարող շարունակվի։ Այսինքն սա թուրքական, հին, պանթուրքական եւ պանթուրանական հին երազանքներ էս ճանապարհը։ Դրա համար քանի որ էս պատերազմն էլ թուրքերի թուրքերն էին ղեկավարում, նրանք հատկապես հարաֆի վրա գնացին։ Նրանք հատկապես եկան, բայց ռազմական բանով չկարողացան մտնել։ Պաշտպանությունը իր հերթին, բայց այնտեղից զգուշացրեցին նաեւ པարսիկները, ենտեղ Երևանի նաև ռուսները, ռուս կոնտինգենտը, որ առասարակ է ընտեղա եւ զգուշացված էր որ սահմանը մի անցեք, բայց իրենք խաղաց ստացան, այնինչ որ պիտի գравեին։ Թուրքական զորքը, այսինքն թուրքերի հրամանատարությամբ զորքը գալիս էր հարավու որպիսի այդ ճանապարը կտրեր։ Մենք խոսում ենք էլ այդ մասի, սա ակնհայտ բան էր, բայց մարդը հենց այնպես տվեց։ Եվ գիտեք ինչ, տարիներ առաջ գրելա չէս մասին, ասում էսքի ինչ ա ել որ այդ ճանապարհի հարցը ինչա, տանկ թող գնան կան, մեզ ինչա հังգարում։ Այդ մարդը չհասա։ Մարդը չի հասկանում, դա ինչա միշտ անի դարի հետո ետ, նինքը ռիվալ լինի Հայաստանի Հանրապետության բուն տարածքում դատարկենք մեր թիկունքը, այս թիկունքը բաց մնա եւ որպես ապագա, որպես հերանկար ես չգիտեմ։ Հայաստանի ապագան ինչպես են պատկերացնում։ Այդ ճանապարհը ավելի շատ մեծ է མ་արապակ լինելու։ Մենք գալու ենք անznագրով, չգիտեմ ինչ, այնտեղ անցնելու ենք պահակակետերը, ռուսական եւ այլը, եւ դա հայտնի չի ռուսական թե ռուս-թուրքական։ Թուրքը կհայտնվի այնտեղ։ Իրանց ձևերը գիտեն։ Ապագայում ինչ սադրանքներ կլինեն, ինչքան անտարբության ռեժիմ եւ իրավիճակներ կփոխվեն, որոնք շատ ծանր հետեւանքներ կունենան։ Այսինքն, ինչպես որ ինչպես որ Վորթի Ալիեվը եկավ եւ 94 թվականի կնքված պայմանագիրը ոչինչ չճանաչեց, այսինքն առհամարեց, գնում էին բանակցություններ ինքը երբ ուզում էր նաեւ Պատերազմերը սկսում, մշտականային սադրանքները սահմանի վրա, այսինքն նա ներողություն թքած ուներ։ Նաանում էր, այն ինչ որ ցանկանում էր։ Հայկական կողմերին շատ ինտելիգենտաբարի բաղում։ Նաանում էր, այն ինչ որ ուզում էր, օրինակ 10-16 ժամանի շատ հագիստ արեց այդ հարցը, պատերազմը սկսեց եւ մարսեց։ Այս անգամ էլ արեց, մարսեց, հաղթող դուրս եկավ։ Պարոն Շաբազյան, ձեզ չի զարմացնում նաեւ այսօր իշխանության մեջ գտնվող այլ մարդկանց պահվածքը, այդ թվում падգամավորների իմ քայլական որոնք պատասխանատվություն են ստանձնել ժողովրդի առաջ վերջին հաշվով։ Այո, շատերն ընտրվել են, մեծ մասը ընտրվել են, հենց Նիկոլ Փաշինյանի անձի շնորհիվ, որտեղ իր հետ են եղել։ Այո։ Բայց միթե չկա բարոյական այդ փոքրիկ նշույլը, չնայած մի քանիսը արդեն հայտարություն տարածել են, որ ասեն իրենք տեղակ չեն եղել եւ իրենց մեղքն ամային խորհրդարանական երկրում խորհրդարանի падգամավորները Իշխանական թեկուս պատգամավորները տեղյակ չեն դրա մասին եւ այսօր կանգնած ենք բոլորս փաստի առաջ չկա ուրեմն բարոյական այդ փոքրիկ նշույլը որ դուրս գան եւ ասեն կներեք հայ ժողովուրդ որպես ձեր ընտրյալ պատգամավոր ես նույնպես ցավ եմ ապրում եւ ես հիասթափված եմ եւ ես կգործադրեմ ին վերջին մանդատի հնարավորությունը որըսի մի բան կարողանամ փոխել հիմա դուք ասում եք սա չափանիշ է Եթե պիտի դուրս գան, ասեն, մենք կտեսնենք բարոյական մարտիկ կան թե չկան։ Գուցե կոպիտ է ասելը, բայց փաստը դա է։ Երբ որ պատերազմող երկիրը անկած աշխարհով աշխար իր հայրենակիցներից գումարը մուրում, զենքի համար, չգիտեմ, այլ բաների համար, սնունդի ու ուրիշ բաների համար եւ մարտիկ վերընկած իրենց աթորներին པարքեվա վճարը ստանում։ Հիմա ինչ բարոյական մասն են խոսում Թող այսօր փաստեն մեջները եթե բարոյական մարտիկ կան, թող փաստեն, որ բարոյական են։ Բայց ընդհանրապես այդ տեսակը, եթե իրենց մեջ կան որ այդ չեն, ասում եմ, թող փաստեն, ես իմ խոսքը իրենց չի վերաբերվի։ Սա անբարոյական ապազգային իշխանություն է։ Ախեր գիտեք ինչ, ամեն ես նաև զարմանում եմ այն մարտկանց վրա, ովքեր դեռ ո՞ պաշտպանում են կամ գոնե չեն մեղադրում։ Տեսեք, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը։ Ես Արցախի կողմից մանդատ չեմ ստացել։ Արցախի ժողովրդը ինչ չինտրել, որ ես իրաւունից իշխոր բանկ կարողանամ ստորագրել։ Այդպիսի հայտարություն է արել։ Հայտարություն է արել։ Առանց ժողովրդի իմացության ոչ ոք չի Ա, կարող եւ գալ ու բան ստորագրել։ Առանց ժողովրդի իմացության Ոչ մի ժողովրդի այլև խորհրդարանի եւ հանրապետության նախագահայի հետ չի քննարկվել սա։ Այսինքն մեկ անգամ փաստացի པարս ձևով խախտում է։ Մյուսը պիտի լինի անհասկանալի էր թե այդ ձևակերպումը ընդունելի այդ որոշումը Արցախի ժողովրդի, Հայաստանի հանրապետության ղեկավարի եւ Ադրբեջանի ղեկավարի համար։ Ադրբեջանն այսօր ցնցում է։ Այո։ Եվ Հայաստանի հանրապետության ղեկավարին ինքնամարում է հպարտ քաղաքացիներ այո իսկ այ ժողովրդը Ղարաբաղցի եւ հայաստանցի եւ սփյուրքահայ մղկտում է մղկտում է զինվորականությունը մղկտում է քաղամարական եւ այդ ողորմելին իրավուր կամավորականը որ այսօր werke-ը չեն բujվել եւ սովալ վաճառում կաննաս տղաները որոնք պարտություն չեն տեսել բայց պիտի զենքը հանձնի իչնիր դիրքերից բայց լավ սա մեր ժողովրդին մի պարզ բան կարող է հուշել Ոչ պի պատճառ մնացածը սաղ դնում եմ մի կոմ ինչու ենք պարտվել։ Մի բան դու խապելես, այսքան բան ես ասել եւ դրանից ոչ մեկը չիրականացել, mm -hmm. դու պիտի չլինես այլևս։ Ինչ ես խապել ես առանց ինձ է ստորագրել սա, արդեն զորավոր բան է որ ես քեզ չհավատամ mm -hmm. եւ դու պիտի չլինես։ mm -hmm. Անկան ֆուտբոլի խաղի ժամանակ երբ որ թիմը պարտվում է, մարզիչին ասում են կարեւոր չի ով ված խաղաց, դու պիտի հրաժարական տաս որն է յերկը յերկը եթե վերջնականապես բարոյական բարոյական չգիտեմ հատիկ չկա այս մարդու մեջ եւ պիտի այս նենք ձևերով մարդ ձեր փակալելով վախեցնելով չգիտեմ վախեցնելով ողորմելին վախեցնում է այն զինվորը որը Ղարաբաղում կրվելա չգիտեմ դրանք այնտեղ եղել են թե չէ բայց ում ում դեմ է սանում ողորմելի Այս ժողովուրդը միասնական դարավ։ Այս ժողովուրդը խանդավառվեց ու լացեցավ այդ զինվորի համար։ Չգիտեմ, այդ զինվորի համար 44 օր չքնեց։ Դու հիմա հակադրություն ես սարքում։ Կարելի է այդքան ողորմելի դժվար լինել։ Դու ինչ զավակ ես, դու ինչ տնից ես դուրս դու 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 եկել, որ այդ տեսակն ես։ Հայ ժողովուրդը պիտի էս կարողանա հասկանա եւ այո, մենք եղածը եղած է։ Պետք է պիտի բանանենք վերջնամոտը։ Ինքը չի կարող, ինքը ստորագրել է, ինքը պիտի դուրս գա։ Պիտի գա մարդ, որը չի ստորագրել։ Նա պիտի գնա հայ ժողովրդի անունից ասի, որ հայ ժողովրդի համար սա անընդունելի է։ Նախ եթե այս փաստաթուղթը առհասարակ այս բանակցները տարել են Միսկի խմբի ձևաչափով, որտեղ է Միսկի խումբը։ Ովastoragrum, Թուրքը ինչ կապ ուներ դրա հետ։ Թուրքիան Yerevan-ի Մինսկի խմբի համանախագահության մեջ մասնակցելա ովևէ բանակցությունների, ոչ ինչու հանկարծ դարձավ mass-ը, այլ չհասած պատերազմը, ահաբեկիշները եւ այլն։ Այս մեք երկրորդ Հայաստանի հետ կապված խնդիրներն է։ Այսինքն ընդհանրապես դրանք պիտի դուրս հանել։ Չպիտի ովևէ կետ լինի, որ կվերաբերվի Հայաստանին։ Երորդ հանրապետության կարկավիճակի հարցն ենք պիտի դնենք։ Կարգավիճակի հարցը բնական չի որ եթե այսօր կարկավիճակի հարցը չի լուծվում, վաղը միշտ չի լուծվելու։ Հիմա չեմ ուզում շատ ժողովուրդը արդեն նի արդերը լարված է, բայց վաղը միշտ եթե իր մասնակազմելու, այդ նույն Ստեփանակերտուն կբերեն, ոնց որ վրաստանում են անում, չգիտեմ ը կբերեն շենքեր կկառուցեն, ադրբեջանցիներ կբերեն կբնակեցնեն, կբեր այսինքն մեր ընդդեմ մնալը կլինի ժամանակի ժամանակավոր մի հարց։ Այսինքն էս ամենի համար ուրեմն նաև կարքավիճակը պիտի ճշտվի։ Մենք պիտի հայտարություն անենք ու չէ նաև հանրահավաքով, որ հայ ժողովրդի համար անընդունելի են այս պայմանները։ Վերջ, այո։ Եվ եթե մենք պիտի զիջենք է, քելբաճար ու չգիտեմ բերձոր լաչին ուրեմն առնվազն իրենք պիտի դուրս գան բանից, Մարտունուց եւ Հադրուտից։ եւ գravel-ալ ուրիշ տարածքներից, ուրեմն փոխանակում պիտի լինի։ Ինչը նշանակում, են ինչ որ գravel-ը ինձ, են ինչ որ չեմ գravel-ել էլ ինձ։ Իսկ ես մի փուճուր ճանապարհ կտամ, որը ես ես։ Դրան գravel-են Շահմյանի շրջանը որ գտնվում է գյուլիստանը գետաշենն իրեն ձերքում գավալ չի ոչ մի բան ես վստահ եմ եթե այսօր կան մարտիկ կամ եթե շատ խախուտ են հինքերը այդ հայտարարության դա անօրինական հայտարարություն է որը ասում եմ համանահդային համանահդական ընդհացակարքերի հետ կապ չունի քննարկում չի եղել ժողովրդի տիկունքում արված բանը եթե ինքը գնա մենք կարող ենք հարցերը այսպես դնել որ եւ գնալ դրանց լուծումներին, վիճակ բրկել, հայ ժողովրդի ապագան բրկել։ Որտեւ է դժվարականը ողը չլինի։ Մենք էլ չենք լինի։ Մի քանի օր, եթե անհրաժեշտ է, մենք պիտի պայքարենք, պիտի շպրտենք դուրս էս մարդուն, լավ կննի, հագիստ գնա եւ մենք իրամ խաղաղ ճանապարենք, հագիստ ճանապարենք, այսինքն չլնի մեծ աղմուկով եւ այլն և արակ արակ ստեղծվի ինչ որ մարմին, ինչ որ բան, որը կանի է խնդիրները, եւ բնականաբար լիարժեք legitimacy-ն համար իշխանության, հայաստանի իշխանության մենք մի քանի ամիս հետո անենք ընտրություն, չէ՞, ինչպես որ անհրաժեշտ է կարգն է, անենք ընտրություն ու ընտրենք-ընտրենք, կա նորից օրինական ըն իշխանություն, բայց այսօր մեկը պիտի գա Հիմա փառքը սո կան նախագա որ ապահովում է երկրի լեգիտիմությունը իշխանության լեգիտիմությունը ժողովրդություն մեզ համբերություն միաբանություն բարեկամներ իմ հյուրը դրոշակ պաշտպան դերթի խմբագիր արտաշես շաբազյաններ մեզ համբերություն եւ համախոմվացություն ժողովրդական քանդ